Պատմական փորձը վկայում է, որ հակամարտությունները չեն կարող հավերժ տևել Բաքվի եւ Երևանի միջև միջազգային իրավunքի եւ արթարության հիմքի վրա, խաղաղության եւ անվտանգության հաստատումը դարաշրջանի եւ ժամանակի պահանջе։ Այս խոհափիլիսոփայական մտքի հեղինակն ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն է, այն երկրի նախագահը, որի զինուժն ամենօրյա ռեժիմով գնդակոծում է հայկական դիրքերը։ Ալիևի մտքերն ամբողջական չեն լինի, եթե դրանցում չընդչնեն մեγαդրանքներ Հայաստանի հասցեին։ Այս անգամ էլ Խաղասար Ալիևը մեղադրել է Հայաստանին ՀԱՊԿ երկրների եւ Բաքվի միջև Բախումներ հրահրելու փորձի համար։ Միաժամանակ շտապել է հավելել, այդ փորձերը տապալվել են։ Տապալման պատճառն է Լուսադրբեջանի ի նախագահի այն է, որ ռազմական այդ կառույցում ադրբեջանի ինքերն ավելի շատ են, քան Հայաստանինը։ Ռուսաստանի դաշնության, դաշնության Ժողովի Դաշնության խորհրդի փոխնախագահ Կոստանդին Կոսաչևն էլ երեք արգումենտի փաստի թերթին տված հարցացողություն կարծիքի հայտնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտությունը ՀԱՊԿ-ի իրավասությունը չի վերաբերում։ Շեշտել էր ՀԱՊԿ-ի անդամ երկրների ճյուղականչուրն ինքնուրույն կերպով է որոշում իր վերաբերմունքը հակամարտության վերաբերյալ։ Երևանում վաղətեղի է ունենալու հավաքական անվտանգության պայմանագրի գազագերպության <li>, որին մասնակցելու են բոլոր անդամ երկրների ղեկավարները, այդ թվում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նիստի ժամանակ քննարկվելու է Հայաստանի համատեղ օժանդակության ցուցաբերման հարցը։ Ինչի համար Երևանը ՀԱՊԿ-ին դիմել էր դերևս երկու ամիս առաջ՝ Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի արյունալի հարցակումից հետո։ Երևանում ՀԱՊԿ-ի գագաթնաժողովին քննարկվելու են միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության հրատապ հիմնախնդիրները եւ նախորդ գագաթնաժողովից հետո անցած ժամանակաշրջանում կազմակերպության գործունեության հիմնական արդյունքները։ Ակնկալվում է, որ գագաթնաժողովը նաեւ վրճակագիր կընթունի նախատեսվում է քննարկել մի շարք այլ հարցեր եւս այդ թվում կազմակերպության եկող տարվա բյուջեն։ ՀԱՊԿ նախագահությունը ռոտացիոն կարգով Հայաստանից անցնելու է Բելարուսին 2022-23 թվականների համար, ինչի կապակցությամբ ադյերկրի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կներկայացնի իր ընձ առնահերտությունները։ Գագաթնաժողովի ռոտացիայի հետ կապված կքննարկի նաեւ գլխավոր քարտուղարի հարցը, որը աշտոնը կստանձնի եկող տարվա հունվարի 1-ից։